Համլետ։ Հա։ Բարի օր։ Բարև։ Եկեք։ Բարի օր։ Բարև։ Սենց եմ բարևում արդեն, հա։ Լավ եք։ Ոչինչ։ Հա։ Ինչ կա, չկա։ Ես սովորական։ Ոնց է ստար եղել պարմիկը, հա։ Ոչինչ, լավ է, ոչինչ։ Փառք Աստծո։ Եթե չվնասվի կրակոցներից լավ կլինի։ Կրակոցները պարմիկին էլ են խփում։ Դե ամեն տեղ խփում են, էլի։ Հա։ Պարմիկ ինչ է։ Ոնց է, իրավիճակը ոնց է, ոնց։ Այսօր լավ է, դե երեք շատ էր կրակոցներ հարեն, նրա առաջվա օրերը շատ էր, բան, հիմա լավ է, դե տենանք լավ ոնց է ստացվում։ Հա։ Որտեղից են կրակում, այս իրանց դիրքերից։ Իրանց դիրքերից, հետո են կողմից, իրանց դիրքերից։ Իրանց դիրքերից, հա։ Այսինքն իրանք թիրախավորում են քաղաքացիական տներին, թե պատահական անգնում, ինչ եք մտածում։ Ես չեմ կարող ասեմ, կարող է թիրախավորում են, երկու անգամ էլ ջողին են տալի պանիկա ստեղծելու համար։ Նախկին աֆիցեր եմ 10 տարի ծառայել եմ հայկական բանական, վիրավորվել եմ դաժե առողջության պատճառով դուրս եմ եկել 2003 թվականին։ Օրինակ Ղարաբաղում ապրիլյան դեպքերով ստացվում են, որ ստեղ կլինի, մի հատ կրակոց չեղավ։ Այստեղ 14-ին եղավ այդ դիվերսիոն այդ բաները, էլի այս շրջանում էր, հուլիս-օգոստոս շրջանում էր մոտավորապես։ Բայց այս վերջի օրերը ավելի բան է դարձել, ավելի ինտենսիվ է դարձել, հա։ Ավելի ինտենսիվ, ավելի ասենք մեծերով են ժամանակ ասենք դե ավտոմատ օրից դիմացի դիրքերից էլ կրակամ են բան, մի քիչ մեծ զենքերով։ Հա։ Բայց հիմա ամենակ տանկ, մինամյոտ, ավելի խոշոր տրամաչափի ասենք զենքերով։ Դաժե երեք բերց էի գնացել առևտուրի։ Բերցամ էլ երկու անգամ էլի տվեց։ Շատ է խանգարում իրավիճակը գյուղատնտեսությանը ձեր աշխատանքներին։ Անպայման, բավական։ Չեք կարողանում նորմալ ագնալ աշխատանքի, նորմալ բան անել։ Երեք չէ, առաջ օրը այստեղ բավարարում աշխատելուց մոտիկ տվել էր երկու հատ ժողովուրդ փախածի չաններ չէ տներ։ Որը ցերեկով էլի։ Երևի տեսել էին, որ աշխատում են։ Հա։ Ուղղակի լավն է նա, որ ասենք մենք չենք առնեմ ու մեր ասենք մեր պամիդորից փակում ենք, մեր փակածը շատ ընդիրալ է։ Ինչ ունես, այս տարի ինչքան լավ բերքը ոնց է ստացվել։ Պամիդորը ոչինչ։ Միրգը մի քիչ փակած, խաղն էլ ոչինչ, լավ է, խաղն էլ լավ։ Այս սեզոնին դեռ բանում ես, պարնիկից եք, հա, թե բացում եք հետո։ Ինչ է, պարնիկը։ Հա։ Չէ, դժվար է բացել, փակել է։ Այս դիմացներն ենք բացան, ասենք վերևը դիմացները։ Հա։ Թե չէ լրի որքան եմ հավաքեմ, համ տելեֆոն լավ չանում։ Հասկանալի է։ Իսկ վաճառքի տեսակետից մարդիկ, որ իմանում են պարնիկի, ջերմոցիա մի քիչ բան են անում, տարբերություն չկա։ Տարբերություն չկա, հա։ Որովհետև ես գիտեմ ոնց եմ աճեցնում։ Հա։ Ոչ մի հատ քիմիա եմ տալի, ոչ բան եմ տալի։ Իրացման խնդիր ունենում ես, թե չէ։ Չէ։ Դաժե մինչև հիմա ես ուրիշտեղ չեմ տարել։ Գյուղում էլ վաճառել եմ, բայց որ մի կրակոց ասենք, ասի մի քիչ հավաքեմ տանեմ շենքի առաջ, բան, ժողովուրդը վախում են տանից դուրս գան, բան։ Հա։ Ինչ պետք է անի պետությունը ձեր համար հիմա այս պայմաններում, դուք ինչ եք մտածում։ Ավելի շատ ասենք խաղաղություն ունի։ Ավելի շատ քեզ պետք է խաղաղություն, քան պետության օգնությունը։ Չէ, օգնությունն էլի պետք է, խիչ է։ Ասենք դա միշտ էլ ասենք կարևոր է։ Առաջին հերթին խաղաղություն։ Եթե խաղաղություն չլա, նրա օգնությունը ինչ անեմ ես։ Հա։ Ասենք տանին տները քանդեցին, բանարին, ես տանից դուրս եկա, ինչ օգնություն պետք է պետությունը, որ ասենք այդքան մարդկանց ասենք տնով ապահովի կամ։ Ավելի լավ է խաղաղություն ունի, մենք էլի կաշխատենք, մի կերպ յոդա կգնանք։ Իսկ ինչ եք զգում այս պատերազմական այս գործողությունների ընթացքում, այս փոխհրաձգության ընթացքում, դուք զգում եք, որ մենք ուժեղ ենք, մենք պարտվողը չենք, ինչ զգացողություն ունեն սովորական մարդիկ, ինչ եք մտածում, որ երեկոները վստահ եմ հավաքվում եք, իրիկունը գյուղամիջում նստում խոսում եք, ինչ եք խոսում։ Ես ծառայել եմ, իրանք լավ եմ ճանաչում, իրանք ով են։ Իրանք ադրբեջանցիք, դրանք կռվող չեն։ Դրանք կռվող չեն։ Պետք է անզեն մարդ լինի, որ նրանք ասենք բառնեն ծեծ են, մեզ են պանան։
Իրանք այս մոմենտին ավելի շատ զենք ունեն, քան մեզ, բայց իրանք միշտ էլ պարտություն են կրում։ Միշտ էլ իրանք զոհերը շատ ալն են, միշտ էլ ասենք, երբ որ եղել է, միշտ էլ իրանք զոհերը շատ ա եղել։ Ու միշտ էլ իրանք պարտվողի դեր են եղել։ Ինչից է դա։ Երևի ասեմ, նախկինը մենք դուժա ժողովուրդ ենք, երևի էդ էլ հավաքվել է միտեղ։ Ջղայնացել ենք, մի ասվեք կամ եսկում, կամ ենքում, էլի երև։ Դուզ որ կրխիլ ավր լրագրողն են խոսում, բարև ձեզ։ Ոնց եք, մենք եկել ենք պամիդոր տանենք, սոված ենք։ Չէ, ձեր մոտ չենք եկել, համոյի մոտ Սովել ենք, բանջարեղ են վրունենք գոլն եկենանք։ վաստալով կինանք ետ բետ։ Ուրա համոն բա, հաջան, համո ջան, բազոր ենք եկել իսի մզամակ 3 կիլո պամիդոր տքինանք, ելի ծավտ տանը։ Բան չկա կշրես կտնենք մաշինը, վտ կպիրես մշենքի առաջ։ Երևանից եք եկել։ Այո։ Ճիշտ եք արել։ Ոնց Որ եկաք։ Չէ, մի քանի օր այստեղ եք։ Ոնց եք։ Ստրես Բայց տրամադրություններից շատ բարձր է։ Գիտեք, մենք արդեն սովոր ենք այս իրավիճակին։ Կռիվների վաղտը վավշե դուրս չենք եկել։ Նույնակ ես պոստայում եմ աշխատել կապի բաժանմունքում։ Ես վավշե դուրս չեմ եկել, էլի այդ կռիվների ընթացքում։ Ձեր անունն ինչ է։ Զոյա Ազգանունը։ Առաքելյան, ինչի՞։ Հետաքրքիր։ Հետաքրքրության համար։ Ու դե ինչ ասեմ, այ բալաջան։ Մի ըստ էս ավելի լավ չի մնանք ու չթողենք հետ քնանք, կամած արդեն բանելի ու Հիմա որ ես ձեզ լսում եմ, ինձ թվում է պատրաստ եք առաջ գնալու, դուք ոչ թե հետ հա գնալու։ երևակայի, պատրաստ ենք, եթե իրոք այդ բազարն ընկնի, պատրաստ ենք նույնիսկ զենք որոնալ առաջ գնալ, ես չեմ պատկերացնում, որ նույնիսկ հա շատ լավ են հայրենիքը պահում, ինչ ասեմ, վերևից էլ ուղղակի պետք է, հա, օգնություններ բան տալիս են, որ ասենք չեն տալիս են, մանավանդ այս կորոնավիրուսի ժամանակ էլի շատ օգնություններ տվեցին։ Ուղղակի չգիտենք ոնց կլինի, որ խաղաղություն ստեղծվի էլի։ Ուզում եք խաղաղություն, չէ։ Բայց ոնց չենք ուզել, ով կուզի իրան երեխեն ստիպված գործ չլելու բանի համար կինա արդ երկիր։ Հասկանալի է, չէ, ինչ եմ ասում, որ իրան ընտանիքը պահի, իսկ ես որպես մայր, որպես բան չեմ ուզում կինամ։ Հասկանում եք ինչ եմ ասում, չեմ ուզում, ես թողեմ ստեղը կինամ, որ ասենք թե իմ դեխն էլ ստիպված կա։ Իսկ ինչ եք մտածում, ոնց է հնարավոր խաղաղություն հաստատվի, ոնց եք պատկերացնում։ Ես ըստ Ալիևի խոսակցության ես չեմ էլ պատկերացնում, հասկանում եք։ Չեմ պատկերացնում, որովհետև նա ոչ մի անգամ խաղաղության չի ձգտում, նա միայն ձգտում է, որ հողերը հետ վերցնի, իսկ ընդհանրապես ասում եմ միայն արյան գնով կարաս հող վերցնես ամբողջ։ Չեն կրակելու արդեն, իրանց հարին կտա։